մարզային ֆորտունը հեռուստաընկերության եթերում Վանաձորյան օրերի հերթական թողարկումն է։ Բարև ձեզ։ Նախպաշտոնական լրահոսից Վանաձոր քաղաքում մոտ ապագայում կստեղծվի թեթև արդյունաբերության, մասնավորապես կարի արտադրության ոլորտի 800-ից 1000 նոր աշխատատեղ։ Այս մասին պայմանավորվածություն է ձեռք բերվել Վանաձորի քաղաքապետ Մամիկոն Ասլանյանի և Իտալիայում բնակվող ծագումով Վանաձորցի գործարար Գագիկ Սարոխանյանի պաշտոնական հանդիպման ընթացքում։ Գործարարը քաղաքապետի մոտ հյուրընկալվել է նոյեմբերի 7-ին։ Հանդիպման ընթացքում քաղաքապետն իր հերթին պարտավորություն է ստանձնել իր ունեցած միջոցներով և հանրային իրազեկման եղանակով նպաստել աշխատատեղ տեղերի համալրմանը։ Աշխատակիցների միջին աշխատավարձը կկազմի 90-ից 120 000 դրամ, ասվում է Վանաձորի քաղաքապետարանի պաշտոնական կայքէջում։ Շարունակում ենք թողարկումը։ Նոյեմբերի 10-ին նշվում է տեղական ինքնակառավարման օրը։ Տոնիկապակցությամբ շնորհավորական ուղերձ է եղել քաղաքապետ Մամիկոն Ասլանյանը։ Ուղերձում մասնավորապես ասվում է. Սիրելի վանաձորցիներ, այսօրը բոլորիս տոնն է։ Հայաստանի Հանրապետության անկախացումից ի վեր պետականաշինությանը միտված քայլերում անգնահատելի է տեղական ինքնակառավարման մարմինների ինստիտուտի ձևավորումն ու զարգացումը։ Տեղական ինքնակառավարման մարմինների դերն ու նշանակությունը պետական ենթակառուցվածքների կայացման և ժողովրդավարության ամրապնդման գործում խիստ կարևոր է։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը, կարևորելով այս իրողությունը, 2011 թվականին նոյեմբերի 10-ը հրճակեց որպես տեղական ինքնակառավարման օր։ 1996 թվականի նոյեմբերի 10-ին տեղի ունեցած ընտրությունների արդյունքում Հայաստանի Հանրապետությունում առաջին անգամ ձևավորվեցին տեղական ինքնակառավարման մարմիններ, որոնք ստեղծվեցին բնակչության բարեկեցության բարելավման, սեփական պատասխանատվությամբ և օրենքի շրջանակում համայնքային խնդիրները լուծելու և համայնքի սեփականությունը տնօրինելու նպատակով։ Տիմ համակարգը նրա գործառույթները կայացման երկար ճանապարհ են անցել և դեռ շարունակելու են կատարելագործվել։ Այսօրը յուրաքանչյուր վանաձորցու տոնն է, իր համայնքը շենացնելու, իր ընտրած ներկայացուցիչների միջոցով այն արդյունավետ կառավարելու և յուրաքանչյուր վանաձորցու համար ավելի բարեկեցիկ ու բարեկարգ համայնք կերտելու օրը։ Նոյեմբերի 10-ը յուրատեսակ հիշեցում է սկսած համայնքի ղեկավարից, ավականուց, մինչև համայնքի վերջին բնակիչը, որ ձեռք ձեռքի կառուցենք և շենացնենք մեր բնորանը։ Այսօրվա բոլոր մարտահրավերներն ընդունենք բաց ճակատով և կառուցողական մոտեցմամբ։ Իրական իշխանության ոչտված տեղական ինքնակառավարման մարմինների գոյությունն ապահովում է արդյունավետ և միաժամանակ քաղաքացուն մոտեցված կառավարում, տեղական ինքնակառավարման պաշտպանությունն ու ամրապնդումը նշանակալի ներդրում են ժողովրդավարության և իշխանության ապակենտրոնացման գործում։ Շնորհավորում եմ բոլորիս այս կարևոր ու գեղեցիկ օրվա արդիվ։ Վստահ եմ, միասին կառուցելու ենք մեր երազանքների Վանաձորը, որը երբևէ որևէ վանաձորցի չի ցանկանա լքել։ Վանաձոր համայնքի ղեկավար Մամիկոն Ասլանյան։ Այլ թեմաներից, շաբաթելի երթույթերով բողոքի ակցիաներ են կազմակերպել նախկին գործարանի աշխատակիցները, ապա նաև վանաձորցի վարորդները։ Մանրամասները առաջարկվող տեսաշարում։ Ամեն սեպտեմբեր 2-ն եմ ստանալ, սեպտեմբերից հետո հոկտեմբերն է ստանալ, մանրամասն եմ ասում, որ երկրորդ անգամ չստացնույն հարցը, հոկտեմբերի 10-ից ազատվել ես, վերջնաշվարկ է ստանալու։ Այս շաբաթ կրկին սեղաններին Վանաձոր Քիմպրոմի աշխատավարձի խնդիրներ, ընկերության սնանկության հիմնական կառավարիչ Կարեն Ասատրյանը աշխատակիցների հետ հանդիպման ընթացքում լրատվամիջոցների ներկայությամբ չցանկացավ խոսել և հեռացավ, պատճառաբանելով, որ դա ներքին քննարկում է։ Հետո նույն կառավարիչ աշխատասենյակում առանձնացավ հերթափոխի պատասխանատուների հետ, իսկ թե ինչ քննարկվեց փակ հանդիպմանը, այդպես էլ պարզ չդարձավ։ Միայն պահակակետում հավաքված քաղաքացիներին արգելեցին ներս մտնել, պատճառաբանելով, որ դատարանի որոշում չլինելու պատճառով գույքի օտարման աճուր չի կայացել։ Առաջիկայում կտրվի աշխատավարձի 1/3-ը, իսկ թե մոտ 35 միլիոն դրամ կազմող աշխատավարձի պարտքը երբ կմարվի, դարձյալ անորոշ է։ 1/3-ը միանսպա փող են տալի, այսինքն մի 20-25 000 դրամ փող, ու մնացածը անորոշ է, երկրին։ Պետք է աճուտ լինի, պետք է գույքը վաճառեն, նոր գերեվա, արդեն էլի գերեվա, այս ձմեռմա կեսի։ Ազատված մարդկանց մի խումբ կար, նրանց կանչեց, տևեց մոտավորապես մի 40 րոպե երևի, որից հետո հավաքվեցին զալու, որ դուք մտաք այդտեղ և կիսատ մնացեց, զալած չվերջացավ։ Այս 10 ամսվա մեջ ընդամենը ստացել ենք 4 ամսվա փող։ Հավաքվել եմ, որտեղ խոստացել էր ժամանակին ինչ-որ ընթացիկ տան, բայց կա օբյեկտի պատճառներ, ստիր ասել եմ ասում, դատարանի որոշում չի եղել, աճուրդ պետք է տեղի ունենա, որ գույքի օտարման արդյունքով պետք է ժողովրդին աշխատա այստեղ։
Մեկ այլ ցույց էլ տեղի ունեցավ Վանաձորի քաղաքապետարանում։ Այս անգամ տաքսու վարորդների մասնակցությամբ, որոնք տարեսկզբից չվճարած տուրքերի համար ստացել էին քաղաքապետի հանձնարարությամբ հիշեցումներ։ Մարդիկ կային, որ սեպտեմբեր ամսից էին նոր լիցենզավորվել, իրենք չէին պատկերացել, չէին տեղեկացվել, որ դա միանվագ տարեկան վճար է, և անկախ նրանից սեպտեմբերին եք լիցենզիան ստանում, թե հունվարին, այդ տեղական տուրքը միանվագ պիտի վճարվի տեղական բյուջե։ Ըստ օրենքի չվճարված գումարների խնդիրը կարող է լուծում ստանալ դատարանի միջնորդությամբ, միջդեռ վարորդները բողոքում են չհիմնավորված հավելյալ տուրքի դեմ։ Ավականու որոշման համաձայն, բացի տաքսի վարելու լիցենզիայի համար սահմանված 8000 դրամ պետական տուրքը, վարորդները ստիպած են վճարել ևս 15000 դրամ տարեկան վճար։ Երևանում և Գյումրիում տուրքը համապատասխանաբար կազմում է 10000 և 12000 դրամ։ Թե ինչու է Վանաձորի ավականին առավելագույն չափը սահմանել, հայտնի չէ։ Ըստիս քաղաքապետարանը պահանջում է, որ ամիսը 15000 դրամ, տարին 15000 դրամ փող մուծենք, որը մենք այդ հնարավորությունը չունենք։ 15000 տարվա համայնք մուծեմ, ես մուծել եմ, հա, հիմիկ ուզում ենք այդ 15000-ը վերանել։ Ինչի մայն գործեմ, չգիտենք ինչի մենք։ Քննարկելով առաջացած դժգոհությունները, քաղաքապետը վարորդներին տեղեկացրեց, որ խնդրին այս տարի լուծում չի տրվի, քանի որ 2015-ին Վանաձորի ավականին հաստատել է համայնքային տուրքի չափը, ուստի վարորդները պետք է մինչև դեկտեմբերի 15-ը վճարեն այն։ Իմ ցուցումով բոլորին հիշեցումներ է ուղարկվել, որ չվճարելու դեպքում կուղարկվի դատական կարգով բռնականում, բայց քանի դեռ ֆինանսական տարին չի ավարտվել, ես նույնպես այդտեղ մի փոքր զիջում արեցի, ասեցի, որ մինչև դեկտեմբերի 15-ը ժամանակ, դեկտեմբերի 15-ից հետո, եթե վճարած չլինեն, նոր արդեն համապատասխան իրավական ընդհացակարգով բոլորին լուծումներ կտրվեն։ Նոր ավականին հուսով եմ նաև ընդառաջ գնալով քաղաքի տարբեր խնդիրների լուծմանը և տուրքեր սահմանելու և ընդհանրապես առողջ քննարկումներ ծավալելու, ինձ թվում է նաև շուտով իրենց կողմից էլ կլինեն համապատասխան առաջարկներ, մի կողմ կթողնեն նաև էմոցիաները և կգան համայնքի համար որոշակի լավ ու նպաստավոր գործեր անելու։ Ես առաջարկություն արեցի, որ եթե մենք կարողանանք հավելյալ ուժեր ներգրավենք օրինական դաշտ, նաև խոստացա, որ իմ առաջարկությամբ տեղական տուրքը կնվազեցվի, այսինքն 15000 դրամ է այսօր տեղական տուրքը տարեկան միանվագ վճար է, կկիչեցնենք մինչև 12000 դրամ։ Քաղաքապետ Մամիկոն Ասլանյանը հավելեց, օրենքի դաշտում գտնվող տաքսիստների բեռը թեթևացնելու և խնդիրը վերջնականապես լուծելու համար համապատասխան ծառայությունների հետ միասին քաղաքապետարանը կվերահսկի մյուս վարորդների աշխատանքը։ Այժմ մշակութային անցուդարձից։ Ծննդյան 55-ամյակի և Բեղուն ստեղծագործական գործունեության արժեքավոր վաստակի համար համայնքային իշխանությունների կողմից ուշադրության է արժանացել բանաստեղծ թարգմանիչ Խորեն Գասպարյանը։ Խորեն Գասպարյանը երկարամյա ավանդ ունի արտասահմանյան գրականությունից հայերեն թարգմանության գործում։ Թարգմանական 3 ժողովածուների հեղինակ է, լրագրող, դասախոս։ Բացի մասնագիտական աշխատանքը, Գասպարյանը երկար տարիներ աշխատել է նաև Վանաձորի համայնքապետարանում որպես քաղաքապետի լրատվության գծով օգնական, իսկ ներկայումս ղեկավարում է Հրանտ Մաթևոսյանի անվան Վանաձորի գրադարանային կենտրոնացված համակարգը։ Խորեն Գասպարյանը վայելում է ընթերցողների և գործընկերների սերն ու հիացմունքը։ Նրան բնորոշում են որպես շիտակ և սկզբունքային գաղափարների մարտիկի, ազնիվ ու համեստ, բարձրաժեքներ ունեցող մտավորականի լավագույն օրինակ։ Ծննդյան տոնի և Բեղուն աշխատանքային գործունեության կապակցությամբ բանաստեղծ թարգմանիչ Խորեն Գասպարյանը ուշադրության ու գնահատանքի է արժանացել համայնքային իշխանությունների կողմից։ Քաղաքապետ Մամիկոն Ասլանյանը իր աշխատասենյակում ընդունել և շնորհավորել է մտավորականին։ Վանաձորցի տաղանդավոր երիտասարդներն ու պատանիները շարունակում են իրենց կարողություններն ու տաղանդները դրսևորել համայնքային, մարզային և հանրապետական մրցույթներում։ Առաջարկվող տասանյութը նրանց մասին է։ Ազգային նվագարանների ժողովրդական երգի «Բարի ասմունքի» ամենամյա լոռու մարզային մրցույթ փառատոնի մեկնարկն այս տարի ևս ազդարարվեց մարզկենտրոնի Շարլ Ազնավուրի անվան մշակույթի պալատում։ 9 տարյան ընդմեջ կազմակերպվող մրցույթ փառատոնը նպատակ ունի վերհանել ազգային ու դաստիարակել մատաղ ծերնդին։ Յուրաքանչյուր տարի մրցույթ փառատոնը ընդլայնում է իր աշխարհագրությունը, այս տարի ևս ներառելով ինչպես մարզի խոշոր քաղաքային, այնպես էլ տարբեր գյուղական համայնքների ընդհանուր թվով 250 մասնակցի։
Ցանկամրցույթ փառատոնն անցկացվել 2007 թվականին մշակույթի նախարարության հովանավորությամբ եւ յուրաքանչյուր տարի պետական աջակցության մշակութային միջոցառումների ծրագրի շրջանակներում։ Լոռու մարզ վետերանի կրթության եւ մշակույթի բաժնի առաջատար մասնագետ Մհեր Մելիքյանը նշեց, որ յուրաքանչյուր տարի մասնակցում են մարզի լավագույն անհատկատարողներն ու պարային խմբերը։ Ինչպես ասում են, տարեց տարի ավելանում են ցանկացողների թվականակը եւ բնականաբար նաեւ որակական առումով շարժ ունենք, որովհետեւ արդեն իսկ մրցույթ փառատոն ասելով մարդիկ նախորդ պատրաստում են, շուրջ 1 տարի պատրաստում են այս մրցույթ փառատոնին։ Իհարկե նաեւ նոր անուններ ենք հայտնաբերում, բնականաբար այս փառատոնները, նմանատիպ միջոցառումները նպաստում են մեր աճող սերնդի գեղագիտական դաստիարակությանը, ճաշակի զարգացմանը, ինչու՞ չէ նաև ժամանակակից քաղաքացու ձևավորմանը։ Մրցույթ փառատոնի մեկնարկն ազդարարեցին Թումանյանի տարածաշրջանի մասնակիցները, Ալավերդու և Օձունի անհատկատարողներն ու խմբերը, ապա շարունակեցին Ստեփանավանի մասնակիցները, որոնք 6 տարի անընդմեջ հանդես են գալիս լավագույն կատարումներով։ Հետո BMM-ն բարձրանում Տաշիրի և Մեծավանի պարային խմբերն ու անհատկատարողները, Սպիտակի մշակութային կենտրոնների սաները։ Մեր հայրենիքը, մեր ազգայինը մնում է երեխաների մեջ, սերմանում է հենց փոքրուց, այ դա է կարևոր։ Մրցույթ փառատոնի եզրափակում են տանտերերը, Վանաձորի մշակույթի տներն ու պարային խմբերը ելույթ են ունենում ազգային նվագարաններ, ժողովրդական երգ, պար, ասմունք անվանակարգերում, ազգային մարզ կենտրոնի մշակութային օջախներում առաջնային է, նշում են ներկաները։ Ես իմ խմբերի հետ աշխատում եմ հենց հայկական ժողովրդական պարերի, հիմնականում մեծ ամասությունը ժողովրդական պարերի վրա է դրացինքը։ Ես չգիտեմ, իմ ազգայինը ես շատ եմ կարևոր։ Գալա համերգը և հաղթողների պարգևատրման արարողությունը կկայանա այսօր։ Մանրամասների մասին տեսանյութի սպասեք Վանաձորյան օրերի մեր հաջորդ թողարկման ընթացքում։ Այժմ մարզական անդրադարձ։ Վանաձորի Սայատնովայի անվան զբոսայգում բարերարների և Վանաձորի քաղաքապետարանի միջոցներով կառուցվել է սթրիթ ուորքաութի ժամանակակից մարզահրապարակ։ Ասում են, սթրիթ ուորքաութով զբաղվելու համար պետք է երկու բան՝ մարզահրապարակ և ցանկություն։ Վանաձորում արդեն կա մարզահրապարակ, մնում է հաղթահարել ալարկոտությունն ու գործի դնել մկանները։ Մասսայական սպորտի և առողջ ապրելակերպի որոնման ուղված քայլերը տանում են դեպի Վանաձորի քաղաքային այգի, որտեղ կայացավ սթրիթ ուորքաութ մասնագիտացված մարզահրապարակի բացման հանդիսավոր արարողությունը։ Մարզահրապարակը կառուցվել է Մարտիրոս Մինասյանի և Հմայակ Ղարագյոզյանի անձնական միջոցներով, Վանաձորի քաղաքապետարանի աջակցությամբ։ Արարողության մասնակիցները հանդես են գալիս ողջույնի խոսքով։ Большое спасибо за указанную гостеприимность. Я очень полюбил Վանաձոր։ Շատ շնորհակալություն ցուցաբերած հյուրընկալության համար։ Ես շատ սիրեցի Վանաձորն ու վանաձորցիներին, քանի որ այս մարզահրապարակը տեղացի բարեկորցների ճանկերի շնորհիվ է կառուցվել։ Շնորհակալություն, որ ընդունեցիք, որ աջակցեցիք։ Հիմա Վանաձորն ունի հիասքանչ մարզահրապարակ, և կարելի է ասել, որ Վանաձորն առաջինն էր այն քաղաքներից, որտեղ նման մարզական հրապարակ է կառուցվել։ Պլաշյատկա։ Քանի որ մեր քաղաքը իրոք մարզական քաղաք է, ունենք բավականին աշխարհի չեմպիոններ, Եվրոպայի չեմպիոններ, օլիմպիական մրցանակակիրներ, և դրանք պետք է շարունակվեն։ Պետք է շարունակվեն ինչի շնորհիվ, այ այսպիսի խաղահրապարակների շնորհիվ, որպեսզի մեր մանուկները կարողանան հենց այդտեղ զարգացնեն իրենց մկանները և տեղափոխվեն իսկական սպորտ։ Համայնքի ղեկավար Մամիկոն Ասլանյանը նախաձեռնությունը ողջունելու զուգահեռ հայտարարությամբ է հանդես գալիս։ Ես երկար չեմ ուզում ելույթ ունենամ, քանի այգին այս անբարեկարգ վիճակում է, ես որոշել եմ այս այգում ելույթ չունենամ, հուսամ հաջորդ անգամ այգին կլինի բարեկարգ ու ես ելույթ ունենամ։ Ելույթներին հաջորդում են մշակութային համարները, ապա հյուրերը շարժվում են դեպի մարզահրապարակի մուտքը։ Բացումն ազդարարող կարմիր ժապավենը կտրվում է, սկսվում է իսկական շոու, պտույտներ պտտածողի վրա, թռիչքներ, մարզանքներ և ոչ միայն, գեղեցիկ համարներով հանդես են գալիս ուորքաութ Հայաստանյան ֆեդերացիայի մայրաքաղաքի ժամանած և վանաձորցի ատլետները, ապա չորենցավանի ժամանած փոքրիկ բրեյք դանսերները։
Ֆենոմենալ համարներով զարմացնում ու հիացմունք է պատճառում սթրիթ վորկաուտի չեմպիոնը, որի բութ մատերի վրա կատարած մարզանքը նախատեսվում է գրանցել Գինեսի աշխարհի ռեկորդների գրքում։ Ստրիտվորկաուտի Հայաստանյան ֆեդերացիան իր գործունեությունը սկսել է 2012 թվականից, սակայն որպես ֆեդերացիա գործում է 2013-ից։ Ֆեդերացիան կազմակերպում է մասսայական սպորտային միջոցառումներ, փառատոներ, կառուցում ժամանակակից մարզահրապարակներ։ Մարզվել կարող են բոլորը, սկսած 6 տարեկանից։ Մարզահրապարակում կան տարբեր բարձրության ձողեր, իր խոսքում նշում է ֆեդերացիայի նախագահ Արթուր Հարությունյանը։ Մարզումներն անվտանգ են, քանի որ ատլետները թե ուժային և թե տեխնիկական վարժությունները կատարում են միայն իրենց քաշի հաշվին։ Այսպիսով տրավմաների հավանականությունը հասցվում է նվազագույնի։ Բացի այդ, վորկաուտի սիրահարների համար ստեղծված են բոլոր պայմաններն ու հարմարությունները, անգամ ձմռան ամիսներին մարզումները չդադարեցնելու համար։ Նորակառույց քաղաքային մարզահրապարակում սթրիթ վորկաուտի ատլետները նախատեսում են անցկացնել քաղաքային մրցումներ, կազմակերպել մարզամշակութային միջոցառումներ, ներածնելու համար երիտասարդների առօրյան ու խթանելու մարզաձևի տարածումը։ Ֆերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Վանաձորյան օրեր։ Սթրիթ վորկաուտ, սթրիթ վորկաուտ, սթրիթ վորկաուտ։ Եվ վերջում վոլեյբոլի քաղաքային գավաթի առաջնություն, ինչպիսի արդյունքներ են ցույց տվել մեր պատանի վոլեյբոլի աղջիկներն ու տղաները։ Հարցերի պատասխանները տեսանյութում։ Ավարտին մոտեցավ նոյեմբերի 4-ից մեկնարկած Վանաձորի պատանիների և աղջիկների վոլեյբոլի քաղաքային առաջնությունը։ Մրցույթին մասնակցության հայտեր ներկայացրել ավագ դպրոցների, քոլեջների և վարժարանների շուրջ 8 թիմ։ Վանաձորի քաղաքապետարանի ֆիզկուլտուրայի և սպորտի բաժնի պետ Գևորգ Մացակյանի խոսքով այս թիվը սպասվածից քիչ է։ Ճիշտ ասած, ամեն տարի վոլեյբոլի առաջնությունը ավելի շատ մասնակից է լինում, քան բասկետբոլինը, բայց այս տարի կարծես տեղերով փոխվեցին։ Պատճառը չեմ կարող ասել, մենք ասենք հայտարարությունները գնում է, որ բոլոր ովքեր իրավունք են մասնակցելու, ոգի հայտ է ներկայացրել 8 թիմը, աղջիկների և տղաների։ Ամեն դեպքում մրցումները անցավ բարձր կազմակերպված, հիմա եզրափակիչ խաղերն են ընթանում։
Եզրափակիչ անցած եւ չեմպիոնի տիտղոսին հավակնող թե աղջիկների եւ թե տղաների թիմերը ցույց տվեցին գրագետ խաղ եւ նույն ժամանակ լարված պահելով հանդիսականներին եւ դատավորներին։ Արդյունքում տղաների թիմերից առաջին տեղը գրավեցին 11-րդ դպրոցի, իսկ աղջիկներից 13-րդ դպրոցի թիմերը։ Առաջնության արծաթը նվաճեցին տղաների 6-րդ դպրոցի եւ աղջիկների 11-րդ դպրոցի թիմերը։ Անընդհատ աշխատել ենք, անընդհատ դասից դուրս միշտ զբաղվել ենք, որպեսզի այսօրվա մրցումներին մենք կարողանայինք մեր արդյունքը ցույց տանք։ Եվ դժվար հաղթանակ էր, ինչու, որովհետև մեր լավագույն խաղացողներից մերի Հովանեսյանը տրավմա ստացավ այդ պահին, ու մենք մի քիչ հուսահատվեցինք, դրա համար դժվար հաղթեցինք։ Մեծ հույսեր ունենք, որ ավելի արագ կստացվեր հաղթանակը, բայց ոնց որ թե կարողացան եւ իրենց ընկերոջ տեղը լրացնեն եւ հաղթանակը լավ ձևով ապահովեցին։ Շատ ուրախ ենք այսօրվա մեր հաղթանակի համար։ Ասեմ, որ սենց լավ հաղթանակ տարանք, որովհետեւ մեր համար այս հաղթանակը շատ սպասված էր։ Այս ուղիղ մի տարի ամենք իսկապես շատ տանջվում էինք, որ այս արդյունքին հասնենք, ու ճիշտ ասած 3 հույս էլ չունեինք այդքան։ Այս տարի ավարտում ենք, ու այս մեր առաջին ու վերջին հաղթանակները մեր դպրոցի պատվով բացահայտում ենք։ Հույս ունենք, որ լավագույն աշակերտներ ունենք դպրոցում, կհամալրենք թիմը լավ մասնակցության համար։ Շատ ուրախ եմ, որ Վանաձորում վոլեյբոլը դրված է շատ բարձր հիմքերի ու ցուցանիշներ ունի, շատ բարձր նաև հանրապետական մասշտաբի։ Ես ուզենամ այդ Վանաձորի ավանդույթը վոլեյբոլի լավ թիմեր ունենալու շարունակվի, ու նորանոր երիտասարդներ ու պատանիներ ներգրավված լինեն այդ վոլեյբոլի մրցումների մեջ։ Համայնքի ղեկավար Մամիկոն Ասլանյանը նախ ողջունեց ներկաներին, ապա հաղթողներին պարգևատրեց քաղաքապետարանի գավաթներով, մեդալներով եւ պատվավորներով։ Հատուկ նվերների արժանացան նաև աչքի ընկած մարզիկ մարզուհիները, մասնավորապես Գոհար Հակոբյանը 11-րդ, Մերի Հովանիսյանը եւ Էլլադա Ալավերդյանը 13-րդ դպրոցից, տղաներից լավագույնի կոչման արժանացան Դավիթ Սերոփյանը 11-րդ, Մետրոպ Մազմանյանը 6-րդ դպրոցից եւ Սերյան Արաքելյանը Լոռու տարածաշրջանային քոլեջից։ Ինչպես նշեցին ներկաները, վոլեյբոլը մեր քաղաքում դեռ վաղուց լավ հիմքերի վրա է դրվել, արդյունքներն էլ գոհացուցիչ են եղել։ Ալբերտ Ազարյանի անվան կենտրոն համալիր մարզադպրոցում ներկայումս գործում է վոլեյբոլի տղաների եւ աղջիկների երկու թիմ։ Քաղաքապետարանի ֆիզկուլտուրայի եւ սպորտի բաժնի պետ Գևորգ Մացակյանի հավաստմամբ մեր պատանիների թիմը ընդգրկված է հավաքականի կազմում եւ միշտ հաջող է հանդես գալիս կարեւոր առաջնություններում։ Հիմնականում մեր վոլեյբոլը Պաուլ եւ զարգացնում եմ իր Ալեքսանդր Մամուկսը, մարզիչ, մեր տվյալ կենտրոն համալիր մարզադպրոցում, ու միշտ էլ մեր վանաձորյան վոլեյբոլիստները հարաբերական մրցումներում ցույց են տվել լավագույն արդյունքներ։ Եթե հաղթող չեն ճանաչվի, մրցանակային տեղ պարտադիր մենք ունեցել ենք։ Վոլեյբոլի վանաձորցի չեմպիոններն ու մրցանակակիրները հիշարժան մրցութային օրը եզրափակեցին լուսանկարներով։ Հերմինե Յավրյան, Վալոդիա Ավոյան, Վանաձորյան օրեր։ Այսքանը Վանաձորյան օրերի այս թողարկման համար, մնացեք խաղաղությամբ, մինչ հաջորդ շաբաթ։